դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պարոն Համբարձումյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք հեռավար զրույցի։ Մի քանի հարցերի շուրջ ենք խոսելու, թերևս առաջինը ազգային ժողովում իրավիճակը բավականին լարված էր 2 օր, կառավարության ծրագրի ներկայացումը ուղեկցվում էր բախումներով, փոխադարձ հայհոյանքներով, ծեսկրտուքներով, հետևել եք վստահ եմ, տեսել եք ինչ է տեղի ունեցել, որն է ձեր գնահատականը, համեցեք։ Բարև ձեզ, Արիգի Մարիամ, այս հնարավորության համար շնորհակալություն եմ ուզում հայտնել։ Այդպես մանրամասն չեմ հետևել, բայց տեղյակ եմ, թե ինչ է տեղի ունեցել ազգային ժողովում վերջին 2-3 օրերի ընթացքում։ Ու բանը կայանում է նրանում, որ այս ամենը ունի մի քանի բացատրություններ։ Առաջինը գլոբալ բացատրություն է եւ այդ բացատրության իմաստը նրանում է, որ վարչապետ կոչվածը փորձում է պիտի որոշակի պարտավորություններ Ադրբեջանի նկատմամբ որ ստանձները իրականացնի եւ շատ առումներով որպեսզի ինքը երկարացնի պարտավորությունների իրականացման գործընթացը իրեն ձեռ է տալիս որպեսզի Հայաստանի Հանրապետության ներքաղաքական դաշտում անկայունություններ առաջանան։ Սա մեկ պատճառ։ Երկրորդը սովորական վրեժն է, վարչապետը սովորական սամադուռ է, բազմաթիվ անգամներ դրա մասին ես ասել եմ, եւ իր շատ գործողությունների մոտիվացիան պայմանավորված է նաեւ վրեժով եւ այն պատգամավորները, ովքեր այս ընթացքում իրեն վիրավորել, ովքեր այս ընթացքում կոշտուկներին են խփել Փաշինյան Նիկոլի, ինքը հրահանգ է տվել, որպեսզի իր թիմը այդ պատգամավորներին ծեծի ենթարկի, նպաստացնի, վիրավորի եւ այսպես շարունակ, այսինքն կա երկու պատճառ, մեկը քաղաքական անկայունության այսպես միշտ ստեղծելն է, որպեսզի ինքը կարողանա մանյովրել պարտավորությունների կատարման ժամանակ եւ ինչքան երկար ինքը կարողանա մանյովրել, ինչքան այդ պարտավորությունները ուշ ինքը կարողանա կատարել, այդքան մեծանում է հավանականությունը, որ իր իշխանությանը, որ իր այսպես կոչված իշխանությանը ոչ մի բան իշխանության հետ ոչ մի բան տեղի չի ունենալու։ Եվ երկրորդ պատճառը դա սովորական վրեժն է։ Պարոն Համբարձումյան, սովորական վրեժ, բայց այդ կերպ մեկ տեսակ չէ, երբ այս ամենը ինչից սկսեց եւ Նիկոլ Փաշինյանն ուղղակի ասած դեռ քիչ են անում եւ արդեն անմիջապես հաջորդիվ ինչ բախումներ սկսեցին, դեռ 3 չէ առաջին օրվա բախումների մասին է խոսքը եւ 3 էլ փոխադարձ հայհոյանքները, այդ վեճերը, այսինքն ինքը շարունակում է ներսում իր համար թշնամիներ փնտրել, հա, փորձել լրացնել իր թշնամիներին, մինչդեռ տեսնում ենք արտաքին թշնամին իրականում ինչ է անում, երեկվա թերևս ամենաթարմ օրինակը Գորիս Կապան միջպետական ճանապարհը ինչպես էին փակել ադրբեջանցիները։ Այո, Մարիամ, իր գործողություններում ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել, գործակալ շակալը հրահանգել է իր շակալներին, որպեսզի իրենք հարձակվեն ընդդիմության վրա։ Ահա այն շատ բարձրով ինչ որ տեղի ունեցել ազգային ժողովում եւ սրան պետք չէ բան վերաբերվել, հա, այսպես սա սպասելի էր։ Ընդհանրապես այն պատգամավորները, ովքեր գնում են ազգային ժողով, այս իրավիճակում եւ նրանք ուզում են, որպեսզի իրենց խեղճի եւ համոզմունքներին համապատասխան գործունեություն ծավալել, իրենք պետք է իմանան, որ կարող է այնտեղ իրենց ծեծեն։ Իրենք պետք է իմանան, որ կարող է հենց ազգային ժողովում իրենց ձերբակալեն, կանանավորեն եւ այսպես շարունակ։ Եվ իմիջիայլոց սա չի վերաբերվում միայն, եթե մենք ուզում ենք պարլամենտ ունենանք, մենք պիտի կռիվ տանք։ Հասկանում եք, այն մարդիկ, ովքեր գնում են պատգամավոր են դառնում եւ այն մարդիկ, ովքեր համակրում են այս կամ այն մարդու պատգամավորական գործունեությունը կամ ցանկանում են որպեսզի հետագայում պատգամավոր դառնան, իրենք պիտի իմանան, որ մենք չունենք կայացած պարլամենտարիզմ, մենք չենք ունեցել կայացած պարլամենտ եւ եթե ուզում եք որպեսզի այս խուժանապետության այս լեկտիության պայմաններում մենք ունենանք պարլամենտ, մենք պետք է պատրաստ լինենք կռիվ տալու, մենք պետք է պատրաստ լինենք նույնիսկ սպանվելու։ Սա օրինակ, եթե մենք վերադառնանք միջին տարեր, ամենազարգացած պարլամենտական երկիրը աշխարհում զարգացածներից մեկը ավանն է, Միացյալ Թագավորությունը, Անգլիան, բայց այնտեղ եւս որպեսզի պարլամենտը կայանար,
մարդիկ իրենց կյանքով են վճարել դրա համար։ Սա եւս կռիվ է։ Եվ Կարլ առաջինի ժամանակ ուզում եմ հիշեցնել հեռուստադիտողներին այսպիսի փոքրիկ էքսկուրս անել, որը ուղղակիորեն վերաբերում է այսօրվա Հայաստանի օրերին։ Կարլ առաջինի ժամանակ այսպես դեկրետ է հրապարակվել այն падգամավորները, ովքեր փորձում են հանդգնում են դեմ գնալ թագավորին, իրենք պետք է կանգնեն, հա, քվեարկության ժամանակ կարող է չերևալ թե ում ձեռքն է բարձրացրել, ով է հանդգնել Կարլ առաջինի դեմ գնալու, եւ իրենք պետք է կանգնեն, որպեսզի բոլորը տեսնեն, թե ով է թագավորին հակառակ գնացել եւ շատ մարդիկ, ովքեր իրենց համոզմունքներով ինչ որ որոշումներ են կայացնում եւ քվեարկում, շատ մարդիկ վճարում են նաեւ իրենց կյանքով։ Եթե ուզում եք ունենալ պարլամենտ, այս իրավիճակում ընդդիմադիրները ոչ թե պետք է այդպես նշպիկ ակնոցները տնեն եւ գնան փորձեն միլի մեջլիսում Փաշինյան Նիկոլի եւ Փաշինյան Նիկոլի խուժանների շակալների հետ նուրբ զրույցների, իրենք պետք է գնան ամեն օր կռիվ տալու։ Եվ իրենց այդ կռիվ տալով իրենք պետք է տնեն պարլամենտարիզմի հիմքերը Հայաստանի Հանրապետությունում, որը երբեք տեղի չի ունեցել, քանի որ Հայաստանի Հանրապետությունը իր անկախությունը այսպես միամիտ նվաճեց եւ ինստիտուտները այդպես էլ չկայացած մնացին։ Բայց տեսեք, ընդդիմությունը 2 օր է առնվազն ցույց տվեց, որ իրենք չեն պատրաստվում պարոնով դիմել կամ ինչ-որ այսպես կառուցողական երկխոսության մեջ մտնել գործող իշխանության հետ, ինչը նաև իրենք ցույց տվեցին մինչև անգամ ամենահավասարակշիռ Սեյրան Օհանյանը հունից դուրս եկավ, տեսակ թե ինչ պատասխան տվեց Հայկ Սարգսյանին, ով առավել հայտնի է շիշ բռնով մականվամբ։ Տեսեք, ընդդիմադիր падգամավորներին խփում են եւ ընդդիմադիր մնացած падգամավորներին կանգնած նայում են թե ինչպես են իրաց գործընկերներին խփում եւ ծեծում։ 4-5 հոգով հարձակվել էին Վահե Հակոբյանի վրա, խուժանավարի հարձակվել էին Վահե Հակոբյանի падգամավորական եւ առհասարակ իր գործունեությունը իմ բանա, ինչպես հիմա ընդունված է ասել, բանը սրտի գործունեությունը չի, բայց այնուամենայնիվ 4-5 հոգով լակոտի պես Բարգավաճ Հայաստանի Հանրապետական կուսակցության նախկին տասովչիկները, ավիշտիկ տակակները հարձակվել են Վահե Հակոբյանի վրա եւ ընդդիմադիր падգամավորները նստած կանգնած նայում են թե ինչպես են խփում իրենց ինժեներներին։ Սա գործունեության ձև չի։ Եթե դուք գնացել եք պարլամենտ, եթե դուք դարձել եք падգամավոր, ում դուք պետք է պատրաստ լինեք մեկ հարվածին հակադարձել 2 հարվածով եւ 3 հարվածով, քանի որ ժողովրդի սիմպաթիան հիմա ձեր կողմն է եւ ոչ թե Փաշինյան Նիկոլի խմբակիցների կողմն է։ Եթե կռիվ եք տալիս, ուրեմն մինչև վերջ պետք է կռիվ տաք։ Այո, այդ թիթեր պետք է ջարդվի այդ կռիվներին, ասում ձերքեր կարող է կոտրվի, նույն պային կարող է կալանավորեն եւ այսպես շարունակ, բայց դուք պետք է պատրաստ լինեք, որովհետեւ դու եք այս ընտրությունները մոգոնել Հայաստանի Հանրապետության գլխին եւ ժամանակին, երբ որ կազմվում էր ցուցակներ, դուք այսպես մարդ եք մեջ գցում, որպեսզի հնարավորինս առաջին տեղերում լինեք, գնացել եք, այս խայտարակությունը բերել եք ժողովրդի եւ ազգի գլխին, հիմա ես խնդրում եմ, որպեսզի դուք պատվով կատարեք ձեր պարտականությունները, կռիվ տաք մինչև վերջ, քանի որ դուք գործ ունեք, նաեւ մենք գործ ունենք օկուպացիոն ռեժիմի հետ, մենք գործ ունենք գործակալ շակալի հետ եւ գործակալ շակալի տարբեր կալիբրի մանր եւ միջին շակալների հետ։ Ինչ վերաբերում է Հայկ Սարգսյանին, ես առանձին ուզում եմ անդրադառնալ Հայկ Սարգսյանի եւ Խաչատուր Սուքիասյանի երեկվա ելույթներին, ուրեմն բացառիկ ապուշ պետք է լինի մարդը եւ բացառիկ բարոյական նորմերին չհամապատասխանող անձ պետք է լինի մարդը, որպեսզի ելնի ազգային ժողովի ամբիոնից, ասի, որ այն մարդիկ, ովքեր ազատել են այս կամ այն զինծառայողներին զինվորական ծառայությունից, նրանք դավաճաններ են։ Ես ուզում եմ հիշեցնել, նաև Հայկը անդրադառնում էր այն հանգամանքին, որ դավաճաններ են նաև նրանք, ովքեր զանգով ազատել են կամ զանգով սրանք կամ նրանք գցել են ռազմական դատախազությունում կամ զինվորական ծառայությունում ծառայելու։ Ուրեմն ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանի անկախ պատմության ընթացքում որևէ կառավարություն եւ Հայաստանի անկախ պատմության ընթացքում որևէ սազվի պարլամենտ այդքան դասալիկներ չի ունեցել, ինչքան Փաշինյանի կառավարությունը եւ Փաշինյանի ինքայնականները։ Արայիկ Հարությունյանը կառավարության նախկին անդամ դասալիկ էր, Տիգրան Ավինյանը դասալիկ էր, Աղաջանյան Էդուարդը դասալիկ էր, երեկվա հերոսը Հայկ Սարգսյանը
ուրեմն իր զինվորական ծառայությունը անցկացրել է Գորիսի ռազմական դատախազությունում, Փափուկ վարձի վրա։ Եվ մինչև Հայկ Սարգսյանը դուրս գա եւ նման հիմարություններ ասի, լավ կլինի, որ ինքը ժամանակին լավ կլիներ, որ ինքը երբ որ պսորիազ եւ այլ հիվանդություններով այսպես ազատված թիմակիցների հետ թիմ էր կազմում, մարդկանց հետ թիմ էր կազմում, վարչապետին ասել, որ այսպես չի լինի։ Դուք պետք է այդպիսի մարդկանցով թիմ կազմեք, ովքեր դասալիքներ չեն եղել։ Հայկը դա չի արել, բայց այսօր հողորտում է բանակից ազատելու մասին։ Սա բարոյականության նոր հատակ է, որը երեք խփեց Սարգսյան Հայկը։ Անցած ես ուզում եմ նաև հիշեցնել, որ անցած Սազնվի պարլամենտում մոտավորապես կոնկրետ թիվ չեմ կարող ասել, որովհետև պատգամավորներ դուրս են գալ, իրենց մանդատները դնում են, հետո նոր մանդատներով են գալիս, նոր պատգամավորներ են դառնում խմբակցության անդամներ, բայց մոտավորապես 50 պատգամավոր կար, ով ծնվել էր 74 թվականից այս կողմ, այսինքն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ձևավորման պահին, այսինքն 92 թվականի հունվարի 28-ին իրենք եղել են 18 տարեկան, սակայն այդ 50 պատգամավորներից մոտավորապես 35-ը ծառայել չեն եղել։ 35-ը ազատված են եղել բանակից։ Հիմա այդ ֆոնին պատկերացնում եք Սարգսյան Հայկը դուրս է գալիս եւ սկսում է դասալքությունից խոսալ։ Սարգսյան Հայկ, դու որ նայում ես քեզ հայելու մեջ, երեկվանից հետո դու ինչ ես տեսնում այնտեղ։ Օրինակ ես մինչև հեղափոխությունը բավական նորմալ կարծիք եմ ունեցել Հայկի մասին, որովհետև ինքը գալիս էր Գյումրի, իրեն շատ նորմալ էր պահում, նաև վստահված անձ էր լինում, ընտրական հանձնաժողովներում ինքը իրեն պահում էր շատ սկզբունքային եւ այսպես շարունակ։ Բայց այս 2-3 տարիների ընթացքում Հայկը, ինչպես նաև շատ մնացյալ պատգամավորներ, իրեն դրսևորեցին վատագույն ձևով եւ իրենք դարձան գործակալ շակալի, փոքրիկ շակալներ։ Ուզում եմ նաև անդրադառնալ Խաչատուր Սուքիասյանի երեկվա ելույթին, որտեղ ինքը Խաչատուր Սուքիասյանի երեկվա ելույթը եւս ինձ զարմացրեց, որտեղ ինքը ասում էր, որ իմ քայլականները, այս քպականները, այս խմբակցության անդամները բավականին գրագետ են, բավականին կրեատիվ են, բավականին կարգապահ են եւ այսպես շարունակ։ Ես ուզում եմ Խաչատուր Սուքիասյանին այսպես օգտվելով ձեր եթերից մի հրապարակային հարց տալ, բայց եթե խմբակցության անդամները այդքան պաշտեշտ եւ գրագետ տղաներ են եւ աղջիկներ են, բայց դեպքում ինչու ես դու օրինակ գործ չես տալիս Ալեն Սիմոնյանին ենթադրենք Էկոնոմ բանկի վարչությունում որպես top manager եւ թողնում են որպեսզի Ալեն Սիմոնյանը այսպես այս պատից այն պատը իրեն խփել որպեսզի ինչ որ աշխատանք գտներ որպեսզի մի կես պայ ինչպես Ալենն է ասում իր ընտանիքը։ Բայց այդքան պաշտեշտ կաշկապահ խելացի տղաներ կային, բայց Քոչարյան Անդրանիկ կա այնտեղ։ Քոչարյան Անդրանիկին տաներ Էկոնոմ բանկի կամ Սիլ ինշուրենսի անվտանգության բաժնի պետնշանակի։ Բայց եթե այդքան պաշտեշտ մարդիկ կային, էլի վերադառնամ Ալեն Սիմոնյանին, նա ինչու է Ալեն Սիմոնյանին այդ գյոզա տղուն բարի ընդարձակ իմաստով օգտագործում որպես սուցինյոր եւ այդ գյոզա տղեն որպեսի իր ընտանիքի հացը ապահովի ստիպած գնում էր այդ նախին քալանչի ռեժիմի ժամանակ վաճառելու սեփական հոր գերեզմանը։ Բայց ինչու է դա ամեն ինչը չէր անում։ Կամ վաղը եթե ին քայլականները կամ քպականները կորցնեն ուղղակի իրենց իշխանությունը։ Խաչատուր Սուքիասյան, դու Արարատ Միրզոյանի տանելու ես նշանակես Սիլ հոլդինգի գործադիր տնօրեն։ Թե Սիլ հոլդինգը քեզ համար ավելի թանկ է, քան թե Հայաստանի Հանրապետությունը։ Բավարար դու խոսում ես, իմիջիայլոց այն ինչ որ ասում էր Խաչատուր Սուքիասյանը, շատ հանգամանքներ կա, որի հետ ես համաձայն եմ։ Բայց ինչ վերաբերում է քպականների այս գովելուն, այստեղ ուղղակի էլի եմ ասում, ինչպես Հայկ Սարգսյանը երեք խփեց մինիմումը հատակի, այդպես է Խաչատուր Սուքիասյանը այդպես նոր մինիմումներ է խփում։ Եթե նախկին իշխանությունները այդպես թալանշի են եղել, գրփող են եղել, իսկ իրոք նախկին իշխանությունները այդպեսին են եղել, բայց դեպքում ինչու է դու այդ մարդկանց հետ համագործակցում։ Օրինակ 2017 թվականին ինչու է դու Սերժ Սարգսյանի մոտից գնում Նիկոլ Փաշինյանի մոտ, որպեսզի ապահովեի Նիկոլ Փաշինյանի կենտրոն վարչական շրջանից առաջադրումը, որպեսզի ձեր սրտի Ալեն Սիմոնյանը հանկարծ չընտրվեր կենտրոն վարչական շրջանից։ Այս շարքը կարելի է այսպես երկար թվարկել, հա, եթե Սերժ Սարգսյանը
Ալեքսանդր Սարգսյանը, Սաշիկ Սարգսյանը հայտնի, Միքայել Մինասյանը այդպիսին են եղել, բայց դեպքում ինչու է դու Արարատ News-ի լրագրողներին Ալեն Սիմոնյանի միջոցով հրահանգում, որպեսզի ոչ մի հոդված չգրեն, ոչ Սերժ Սարգսյանի, ոչ Սերժ Սարգսյանի չէ, ոչ Ալեքսանդր Սարգսյանի եւ ոչ Միքայել Մինասյանի մասին։ Այսինքն մենք այս մի քանի օրերի ընթացքում Սարգսյան Հայկի եւ Խաչատուր Սուկյասյանի ձեռքով տեսանք նոր բաներ, հա, գոհարներ, նոր մինիմումներ եւ դեռ պետք է բան անեմ, այս ամենը դեռ երկար շարունակվելու է։ Խաչատուր Սուկյասյանը նաեւ այսպես հպանցիկ անդրադարձավ Ղարաբաղյան հարցին, ասելով որ 99 թվականի հոկտեմբերի 27-ի հիմքում Ղարաբաղն էր, ասելով որ 2004 թվականի հիմքում Ղարաբաղն էր, ասելով որ 2016 թվականի հիմքում Ղարաբաղն էր, եկավ հասավ 2018 թվականը եւ լռեց։ Բա Խաչատուր Սուկյասյան, իսկ 2018 թվականին տեղի ունեցածի հիմքում ի՞նչն է, բա ինչու՞ չես խոսում։ Թե միջև քո խոսելը կարող է քեզ էլ կալանավորել, ինչպես քո խնամուն էին կալանավորում մի քանի ամիս առաջ ազգային ժողովի դռների մոտ։ Բա խոսա 2018 թվականի մասին էլ խոսա։ Ես մի քանի անգամ ասել եմ, ուզում եմ եւս մի անգամ ասել։ Սա շատ կարեւոր է։ Եվ սա վերաբերում է top management-ին, եւ սա նաեւ վերաբերում է քաղաքականությանը։ Երբ որ մինիմալ պաշտպանություն, մինիմալ գրագիտություն եւ մինիմալ պատասխանատվություն ունեցող մեկը ստանձնում է որևէ կառավարության, որևէ կազմակերպության կառավարում, ինքը ծանոթանում է ներքին հարցերին, ինքը ծանոթանում է դեբիտորական պարտքերին, կրեդիտորական պարտքերին, ինքը ծանոթանում է աշխատակազմի հետ, ինքը ծանոթանում է շուկայի հետ, կոնկուրենցիայի հետ շուկայում եւ այսպես շատ հարցերի հետ է ծանոթանում, հետագայում նաեւ հայատների, բաժնետերերի կողմից առաջադրված խնդիրների հետ է ծանոթանում եւ նոր որոշում է ստանձնել այդ կառավարությունը այդ կազմակերպության թե չէ։ 2018 թվականին Փաշինյան Նիկոլը առանց մտածելու ստանձնեց Հայաստան կազմակերպության կառավարումը իր մտքում ունենալով հետեւյալ բանաձևը։ Եթե իմ մոտ ստացվեց, ես ասելու եմ, որ 2 տարվա ընթացքում կամ 1 տարվա ընթացքում ամեն ինչ բարեփոխել եմ եւ սա իմ շնորհքն է։ Եթե իմ մոտ չստացվեց, ամեն ինչը գցելու եմ ժողովրդի վրա եւ նախկին իշխանության վրա։ Սրա մասին Խաչատուր Սուկյասյանը շատ լավ գիտի։ Խաչատուր Սուկյասյանը շատ լավ գիտի։ Գիտեք, Խաչատուր Սուկյասյանը հիմար մարդ չի։ Նա շատ խելոք մարդ է, բայց ինձ զարմացնում է իր պարվածքը։ Սրա մասին գիտի նա եւ նա գիտի, որ մինչեւ 2020 թվականի սեպտեմբերի 27-ը Փաշինյանը ասում էր, որ մեր բանակը տարածաշրջանում խաղաղությունն ապահովող գործոններից մեկն է, որ մենք ունենք ֆանտաստիկ բանակ, որ ֆանտաստիկ բարեփոխումներ են տեղի ունեցել։ Իսկ նոյեմբերի 10-ին կարծես թե այդ բանակը դարձավ կզած, հալանված եւ այսպես շարունակ։ Այսինքն մենք գործ ունենք ի դեմս Փաշինյան Նիկոլի եւ նրա սպասարկող տարբեր կալիբրի Խաչատուր Սուկյասյանի, գործակալ շակալի եւ փոքրիկ շակալիկների։ Ինչպիսի երկ կարող է այստեղ լինել, հարգելի մարդ։ Լավ, որը պետք է լինի այս ամենից երկը, ինչպես մենք պետք է դուրս գանք այս իրավիճակից։ Դուրս գալու մի քանի տարբերակներ կա եւ այդ տարբերակներից երկուսը օգտվելով առիթից ուզում եմ ելի նշել։ Առաջինը պատիվ ունեմ դաշինքում կա մի աղջիկ, ով այսպես բավականին սուր ելույթներ է ունենում, Աննա Մկրտչյանն է խոսքը վերաբերվում եւ մշտապես Փաշինյան Նիկոլին կոչում է իր էջուկս Փաշինյան Նիկոլի ցանկության ասում է կապիտուլյան։ Փաշինյան Նիկոլը եթե կապիտուլյան բառից ներվում է, կարելի է նրան ասել կապիտուլյա, չգիտեմ, կամ եթե Հայկ Սարգսյանը ներվում է, որ ինքը իրեն ասում է շիշ բռնող, չգիտեմ, Հայկը ասում էր, որ ես բարիկադներ եմ կառուցել։ Կարելի ասել բարիկադ կառուցող Հայկ Սարգսյան։ Սա ավելի նսեմացուցիչ է, որովհետև Հայկ Սարգսյանը երկու հատ բան էր դրել իր վրա, նստարան էր դրել իր վրա, իրան թվում էր թե բարիկադներ է սարքել։ Հիմա Աննա Մկրտչյանը կարող է ինքը ազգային ժողովի պատգամավոր է, ես որպես քաղաքացի Հայաստանի Հանրապետության բարձրագույն իշխանության կրող եմ, քանի որ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Եվ ես այսպես ուղերձ եմ հողում Աննա Հակոբյանին, որպեսզի ինքը հրապարակային կամ ոչ հրապարակային ձևով սկսի ծանոթանալ Փաշինյան Նիկոլի գործակալական գործի հանգամանքների հետ
Եվ դուրս կա ազգային ժողով, նա դա կարող է ծանոթանալ կամ Սերժ Սարգսյանից, կամ նա դա կարող է ծանոթանալ Արթուր Վանեցյանից։ Եվ դուրս կա ազգային ժողովի ամբիոնից բացահայտի Փաշինյան Նիկոլի գործակալական կեղտոտ դեմքը։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ դրանից հետո թքելու են Փաշինյանի դեմքին նույնիսկ Քոչարյան անդրանիկները։ Ես ձեզ վստահեցնում եմ, երբ պատրվեց Փաշինյանի գործակալական դեմքը, Փաշինյանը դառնալու է երկրորդ Արարատ Միրզոյանը։ Ամաչելու են Փաշինյանի բարերը։ Եվ երկրորդը Ինչպես։ Շարունակեք, չէ, խնդրեմ հետո Երկրորդը, այսինքն եթե այսպես շարունակվեց, այս խեղկատակությունը, եթե այսպես շարունակվեց, Փաշինյանին մի օր միտեղ տալու են սատկացնել։ Ես մի քանի անգամ ասել եմ, որ ինչքան ուզում է Փաշինյանը ավելացնի իր անվտանգության աշխատողների թիվը, երբեք պետական պաշտպանության ծառայության որևէ աշխատակից չի կարող Փաշինյանին պաշտպանել սասումով, պորտքումով, վրեժը մեջը մարդու գնդակից։ Դա բացառվում է։ Եվ եթե Փաշինյանին թվում է, որ 10 անվտանգության աշխատողները դարձրել է 100, դարձրել է 500 եւ ավելացել է իր անվտանգության մակարդակը 10 անգամ կամ 50 անգամ ինչ հարաճ սխալվում է։ Ինչպես որ իր անվտանգությունը եղել է խարխուլ, այդպես էլ խարխուլ է։ Եվ իրեն միջև հիմա չեն սատկացել, որովհետեւ չեն ուզեցել սատկացնել, որովհետեւ չեն գնացել այդ գործին։ Իսկ եթե այսպես շարունակվեց, այդ գործին գնալու, այսպես պատրաստակամություն ունեցող վրեժարուների թիվը բավականական, եթե ոչ երկրաչափական պրոգրեսիվ աճելու։ Եթե իրենց թվում է, որ 10 ամիս է անցել երկիրը խորտակելուց հետո, եւ իրենց մազին ոչ մի բան չի կպել, իրենք չարաճար սխալվում են։ Նույնիսկ պատմության մեջ հայտնի են դեպքեր, երբ որ այդ վրիժարության ակտերը տեղի են ունեցել 20 տարի հետո։ Օրինակ, երբ 1898 թվականին սպանում էին Շահան Նաթալի օրը, մորեղբորը, ինքը կարողացավ այդ վրեժը լուծել ընդամենը 23 տարի, շուրջ, ոչ թե ընդամենը շուրջ 23 տարի հետո։ Այնպես որ այս մարդիկ պետք է գիտակցեն, նաև ընդդիմադիրները պետք է գիտակցեն, նաև Փաշինյան Նիկոլը պետք է գիտակցի ռեալ գնահատի Հայաստանի Հանրապետության ներքաղաքական իսկական իրավիճակը։ Պարոն Համբարձումյան, դուք ասացիք, եթե բացահայտվի Նիկոլ Փաշինյանի իրական դեմքը, նա հայտնվելու է Արարատ Միրզոյանի այսպես կարգավիճակում։ Արարատ Միրզոյանը արտգործնախարար է։ Դա շատ լավ։ Արարատ Միրզոյանը արտգործնախարար է, բայց դա ոչ մի բան չի նշանակում։ Արարատ Միրզոյանը բացահայտված գործակալ է, Արարատ Միրզոյանը պալիտ եղած գործակալ է, Արարատ Միրզոյանը ամբողջությամբ կորցրել է իր հարգանքը, եթե ունեցել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներսում, եւ Արարատ Միրզոյանը դարձել է արտաքին գործերի նախարար, որպեսզի շարունակի Փաշինյան Նիկոլի գործակալական գործունեությունը։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Արարատ Միրզոյանին երբ որ նշանակեցին արտաքին գործերի նախարար, մինչ այդ մոտավորապես 110 օր որևէ դիվանագետ չէր գնում այդ պատասխանատվությունը ստանձնելու այդ պաշտոնը։ Եվ Նիկոլը ուղղակի չէր գտնում մեկին, ով պետք է այնտեղ աշխատի։ Եվ նա ազգային ժողովի նախագահի պաշտոնից հանեց Արարատ Միրզոյանին, ըստ էության Արարատ Միրզոյանի տեղի ունեցել իջեցում, պաշտոնի իջեցում։ Եվ ես նաև վստահ եմ, որ մոտակա մի քանի այսպես process-ներից հետո Արարատ Միրզոյանին Նիկոլ Փաշինյանը հանելու է եւ շփրտի դուրս։ Եվ ելի եմ ասում, եթե մենք ռեալ ուզում ենք երկրին օգուտ տալ, մենք պետք է կատարենք, մենք այսինքն բաներ, հա, հիմա այս բանի պատասխանատվությունը իրենք են կրում, իրենք պետք է կատարեն քայլեր, որոնք որ ոչ ստանդարտ են։ Այդ քայլերի մեջ է մտնում այս մարդու գործակալական գործի հրապարակումը։ Խոսքս նաև վերաբերվում է Միքայել Մինասյանին։ Շնորհակալություն, պարոն Համբարձումյան, սպասենք դեպքերի զարգացմանը, տեսնենք ինչ է մեզ ստացվում։ Շնորհակալ եմ։